Երբ հարսեցիների կողմից հարց տրվեց Հիսուսին, թե երբ պիտի գա Աստծո արքայությունը, նա պատասխանեց ու ասաց. Աստծո արքայությունը դրսից տեսանելի կերպով չի գալիս, և չեն ասի, թե ահա վասիկ այստեղ է կամ այնտեղ, որտև ահա Աստծո արքայությունը ներսում ձեր մեջ է. Մեր հաջորդ տեսանյութում իր հավատքի վկայությունն է տալիս Չնաշխարհիկ Դադի. Որպես երկինս և երկրիզած մեր հանապազոր, տուր մեզ այսօր և թող մեզ պարտես մեր, որպես է մեր թողունց մերոց պարտովանց։ Տիկին Չնաշխարհիկի աշխարհն սկսվում է տերունական աղոթքով, աղոթում է ի սրտե, մեծ հավատով, հենց այդ հավատի շնորհիվ է, որ բազմատիվ վշտեր տեսած այս աչքերը լիեն ժպիտով ու հույսով։ Տիկինը հաճախ է հիշում իր դժվար կյանքի մանրամասները, դեռ մեկ տարեկան էլ չկար, երբ հորը բարև չտված, հրաժեշտ տվեց։ Մեկ տարեկան հասակից տեղափոխվել ենք Լենինագան, հայրս գնացել է պատերազմ 41 թվականին, մայրս իր երեք երեխաներով տեղափոխվել է Լենինագան։ Ապրել ենք Լենինագանում, բաբաս չի վերադարձել, սովորել է, մայրս մեզ տանջանքներով պահե մեծացրել է մեզ, երկու եղբայրներս են, մայրս է, տանջված ու չարճարված մայրս։ Բայել մեծացրել եմ ես, տվել է ուսումի, եղբայրներս եղել են բավականի ուսում առած, գրողների միության Լեննագանի քարտուղարներ, գրում էր կրկեր, ունի մի քանի հատ կրկեր Ղուկասյան պատվագան։ Մյուս եղբայրս էլ աշխատել է ունիվերմագում, ստեղծմանորից մինչև մահացել է դեղ։ Թվում էր ամեն ինչ լավ է, ամուսնություն, ընտանիք, երեխաներ, բայց 88-ի ավերիչ երկրաշարժը թարմացրեց Տիկին Չնաշխարհիկի հոգու սպիացած վերքերը։ Մեկ րոպեում կորցրեց երկու այնքան սիրելի եղբայրներին և մյուս հարազատներին, այնուհետև ամուսնուն։ Եղբայրներիս կորուստը, երկուսը միասին երկրաշարժին մնացին։ Այդ անտանելի բան էր, հայրիկիս կորուստը չեմ զգաց, է փոքր եմ եղել, մայրս տանջանքով պահել է, դե այդ չեմ հիշում, չեմ պատկերացնում, բայց եղբայրներս, որ երկու եղբայր ունեի շատ լավ մարդիկ, ոչ մեզ համար, այլ բոլորի համար լավ մարդիկ, շատ մեծ կորուստ էր մեզ համար, չափից ավել արդեն, ասեմ որ, բայց հավատքը դարձյալ հավատքի միջոցով կարողացան հաղթահարել։ Դրան դրանից մի քանի տարի հետո այս էլետ մուտու խավար տարիներին ամուսինս ինքնաթիռի մեջ մնաց։ Եվ երբ այս մեծ աշխարհում նա մնաց մենակ երեք երեխաների հետ, առանց հարազատ բարեկամի, առանց որևէ կարեկից մեկի, Աստծո լույսով նա անսպասելի գտավ իր ընտանիքի ոչ թե մեկ, այլ բազմաթիվ բարեկամների, ի դեմս կաթողիկե եկեղեցու հոգևոր սպասավորների։ Հարազատներ, իհարկե համարում ենք, այնքան չէր, այնքան լավ, նրանց մեր խոսքը կարծես կթեթևացն էլի։ Կաթողիկե համայնքի հետ մենք ունեցել ենք շատ վաղուց, մենք ծնողներիցս, պապերիցս ավելի շուտ եկած, ամեն ինչին այն ժամանակվանից էլ հետևել ենք էլի։ Ավելի շատ երևի այն ժամանակ, անցամի, որտեղ մի քիչ տարիկային չէ, կարող է չկարողանամ պաս պահել, կարող է չկարողանամ ծոմ պահել, բայց այն ժամանակ ավելի երիտասարդ էինք ու ավելի լավ։ Այժմ Տիկինն իր հոգու հանգստությունն ու խաղաղությունը գտնում է եկեղեցում, ուրախանում է կյանքի ամեն մի բարիքով, վստահ է, որ չկորցնելով հոգևորը, մարդն ավելի է թրթվում և օրինակ ծառայում մյուս նեղյալներին։ Կա շատ կան, որ իմ մոտս կկիսվին, բան ու միշտ իրանց խորհուրդ կտամ, որ համբերեն ու կապ ունենան Աստծո հետ։ Եթե իրանք կապ ունենան Աստծո հետ, եթե իրանք խորհրդակցեն Աստծո հետ, աղոթեն սրտանց Աստծո հետ, իրանք կունենան համբերություն։ Հավատքը շատ մեծ դեր ունի և համբերության մեջ, և սիրո մեջ, որ ստիպում է սիրել բոլորին, հաշկել բոլորին, մեծերին, թե փոքրերին, թե հարազատներին, թե թշնամիներին։ Հավատքը շատ մեծ նշանակություն ունի։ Եթե իրոք հավատում ես, ամեն ինչ կարող ես դիմանալ, շատ տանջանքներ, շատ տաներ եմ տեսել, շատ նեղ օրեր, շատ դժվար օրեր։ Այն, որ առավոտյան բացվում է լույսը, արդեն ուրախանալու, նոր հույսով լցվելու և Աստծուն շնորհակալ լինելու առիթ է։
ամենասուրբ երաժշտություն, մի աստվածություն, անբավ գոյություն, շնորհակալություն կմատուցանեմ, որ ինձ անարժանից ողջ առողջ հասցրեց իր առավոտյան և դարձյալ կյանք տվեց։ Այսօր էլ պահը երևելի աներևույթ թշնամիներից, ամենայն փորձանքներից ու փորձություններից։ Շնորհ տուր, որ այսօր առանց մեղքի անցնեմ, քեզ փառավոնեմ, փառքիդ համար կատարեմ ամեն գործս, խոսքս։ Կողանամ քեզ Տեր Աստված, որ այսօր մեր կտությամբ ողջ պահեցիր, հոգևոր մարմնով զդակներից ազատեցիր, քո բարերար կամքով ամենայն բարի կատարեցիր։ Կխնդրեմ, կաղաճեմ, պահես, պաշտպանես երեխեքիս, թոռներիս, ազգ բարեկամներիս, ծանոթ անծանոթներիս, խաղաղություն տաս աշխարհին, եկեղեցիներին, պաշտաբեդներին, քահանաներին, բոլորին, հոգևորականներին, ճշմարիտ հավատք ու ջերմեռանդություն տաս, հասնես բոլորին, ամենայն նեղյալին, ընգադին, անհասին, անճարին, անհույսին, մեղքերի թողություն, հոգիներին փրկություն, դարձ ու զղջում, հավատք ու համբերություն։ Հարթորը երրորդորը երրորդույս սրպորանը։ Հավիդյանս Հավիդենից ամեն թարթոր և ըրթոր և ըրթոր և ըրթոր և ըրթոր և միշտ Հավիդյանս Հավիդենից ամեն։